pentagrammi di margarina. Oh, che stagata di lavoro. Ce l'ho la carta. Dov'è? Ma l'ho dimenticata a casa. Non è vero. Sono tutti bugiardi questi. Portano via il pane a quelli che hanno. E tu che cosa fai qui? Vattene a casa. Non hai portato niente. Solo per voi. Ah, sì. Un tremendo egoista. A te non interessa. Ha avuto quelle carte? No, signore. Perché? Mi hanno detto che... Ho capito. Su, vai con loro, vai. Vieni, andiamo. Voi restate qui. Tanto così di là. Davvero? E questo? Ho anche pensato di farla finita. Perché sei così pallido? Vieni, cara, su, tieni di piedi. Երևանի Գյոթե կենտրոնի ֆիլմադարան հասարակական կազմակերպության հարցանց կինոակումբի հերթական հանդիպմանը այսօր մի փոքր խախտում ենք մեր կինոակումբի կանոնները, որովհետև քանի որ սա Գյոթե կենտրոնի կինոակումբն է, սովորաբար միայն գերմանական ֆիլմեր ենք ցույց տալի, բայց այսօր ցույց ենք տալի մի ֆիլմ, որը պաշտոնապես համարվում է իտալական եւ ռեժիսորը իտալացի է, բայց ինքը ամբողջովին նկարահանվել է Գերմանիայում գերմանացի դերասանների մասնակցությամբ ու գերմանական Tefa ստուդիայի նաեւ որոշակի մասնակցությամբ, նկարահանվել է 48 թվականին եւ խոսքս իհարկե Գերմանիա զրոյական թվական կամ իտալերեն Գերմանիա Անո Զերո ֆիլմի մասին է, որի ռեժիսորը Ռոբերտո Ռոսելինին է։ Ռոբերտո Ռոսելինի մասին կարելի է անվերջ խոսալ, որովհետև նա իրոք կինոյի պատմության նորարար ու ամենավառ ռեժիսորներից մեկն է, իտալական կինոյի հեղափոխական դեմքերից մեկն է, ով երկրորդ համաշխարհայինում Իտալիայի պարտությունից հետո բոլորովին վերակերտեց իտալական կինոյի դեմքը եւ դարձավ այսպես կոչված իտալական նեորեալիզմ կինոուղղության հայրերից մեկը, նկարահանելով Ռոմ, Բաց քաղաք ֆիլմը, Պայզա ֆիլմը, Ճամփորդություն Իտալիայում եւ բազմաթիվ այլ ֆիլմեր, բազմաթիվ այլ շատ հանրահայտ ու շատ հարգված ու սիրված ֆիլմեր, որոնցից մեկն է նաեւ Գերմանիա զրոյական թվական ֆիլմը, որը, ինչպես ասացի, նկարահանվել է եւ էկրանաբարձրացել 48 թվականին, նկարահանվել է ամբողջովին Բեռլինի փլատակներում, այսինքն սա անմիջապես հետպատերազմական շրջանի Բեռլինն ենք մենք այս ֆիլմում տեսնում, որը լրիվ քարուքան դեղաց է, դեռ չեն հասցրել վերականգնել ոչ մի բան, որտեղ կյանքը շատ դժվար է, որտեղ մարդիկ հացի հերթեր են կանգնում, սովամահ են լինում, ստիպված են լինում տարբեր տիպի բարոյապես հակասական գործողությունների դիմել, որպեսզի իրենց օրավուր հացը ապահովեն. Կարճ ասած, Գերմանիան իսկապես վերադարձել էր քարեդար, կարելի ասել, ու հենց ֆիլմի վերնագիրը Գերմանիա զրոյական թվական հենց դա է ակնարկում, ու ֆիլմը պատմում է մի 12-13-ամյա տղայի մասին, պատանու մասին, Էդմունդ անունով, ով այս իմ նկարագրած այս իրողություններում փորձում է գոյատևել, ապրել ու ըստ էության իր բազմանդամ ընտանիքի միակ հացբերողն է, այսպես ասած, ինչպես եւ ընդունված էր նեորեալիստական ֆիլմերում իտալական, այնպես էլ այստեղ Ռոսելինին նկարահանել է հիմնականում բնական միջավայրերում, այսինքն ինտերիերներ, որպես այդպիսին շատ քիչ են, միայն բնակարանի տեսարաններն են նկարահանվել ստուդիայի մեջ, մնացած ամեն ինչը իրական է, բեմադրված չի, և օգտագործել է ոչ պրոֆեսիոնալ դերասանների, այսինքն են մարդկանց, որոնց դուք տեսնում եք էկրանին, իրենք
նրանց մեծ մասը 90%-ը առնվազն առաջին անգամ են երևում առաջին անգամ են նկարահանվում ֆիլմում եւ բոլորովին պատահաբար են հայտնվել կինոյում, ասենք նույն գլխավոր հերոսին Ռոսելինին լրիվ պատահաբար է գտել, երբ որ 47 թվականին եկել էր Բեռլին ուսումնասիրում էր տեղանքը իր ապագա ֆիլմի համար եւ մի օր հաճախեց Կրկես ու Կրկեսում տեսավ այս երեխային, ով տարբեր դրույքեր էր կատարում։ Իսկ ասենք Էդմունդի քրոջ կերպարի մարմնավորող աղջիկը նույնպես փողոցում է ուղակի գտել Ռոսելինին նրան, երբ որ այդ աղջիկը բարիբուն իմաստով հացի հերթ էր կանգնած ու ցենց կիսասոված, շատ հուսահատ դեմքով ու Ռոսելինին այդ ցիպաժը շատ էր դուրեկե ու շատ տպավորվել էր եւ հրավիրել էր ֆիլմում խաղալու։ Ու ֆիլմը նվիրված է Ռոսելինի որդու հիշատակին, Ռոմանոյի հիշատակին, ով 46 թվականին է մահացել ցաոքսրտի 10 տարեկան հասակում, եթե չեմ սխալվում, ապենդիցիտից, և գլխավոր հերոսին ընտրելուց է Ռոսելինին նմանություններ փնտրում իր որդու հետ ու տարբեր բաներ, որ իր որդին էր անում, ասենք ֆիլմի վերջին հատվածում, եթե հիշում եք, երեխան այդ մետաղի կտորը վերցնում ու որպես ատրճանակա սկսում օգտագործել, այդպիսի մարմուկները հենց իր որդուց էր, իր որդու մեջ էր տեսել և ներառել ֆիլմի մեջ։ 48 թվականին ֆիլմը բարձրացավ էկրան ու պետք է ասել, որ շատ ոչ միանշանակ արձագանքի է ինքը արժանացել։ Ռոսելինին հետո սիրում էր ասել, որ ինչ վատ բան կարելի էր ասել որևէ ֆիլմի մասին, ասվել է Գերմանիա զրոյական թվական ֆիլմիս մասին, որովհետև իրոք շատ քննադատները շատ դաժան ընդունեցին, մեղադրում էին նրա մեջ, որ ասում էին, սա էսկիզ է, սա ֆիլմ չի։ Իսկ գերմանացի հանդիսատեսը, Գերմանիայում ֆիլմը շատ քիչ է ցուցադրվել, բայց նրանք էլ ովքեր տեսել էին, հիմնականում ողոքում էին, որ շատ մռայլ է ֆիլմը, շատ հուսահատեցնող, և երևի սրա մեջ նաև տարբերությունն է զգացվում իտալական մոտեցման ու գերմանական մոտեցման, ու վստահ եմ քննարկման ժամանակ դեռ կանդրադառնանք այդ տարբերություններին։ Երևի թե ես այսքանով սահմանափակվեմ ու արդեն կուզեի խոսքը ձեզ փոխանցել, որ կիսվեք ընդհանուր տպարություններով ֆիլմից, ու քանի որ Հովանեսը առաջին անգամ է մասնակցում մեր քննարկումներին, սիրով խոսքը տրամադրում եմ նրան, ուղղակի մի քանի բառով դեռ որ ընդհանուր տպարությունները ֆիլմից։ Ֆիլմի ընդհանուր տպավորություններից նախ շնորհակալություն, որ խոսքին ձեքատան կարճ լինել։ Առաջի հենց այդ միտքը եկավ նայելուց իմ մոտ դա նայել, որ մի անգամից նմանություններ կար մտքային առումով Դաստայևսկու Պատիժը ոճի ստեղծագործության հետ, հա, որովհետև վերջի վերջո երեխան հաշտվեց այդ ոճի հետ, պետք է աներ ոճի, բայց խափնվեց, ընկալեց դա պայքարելու, ապրելու ճիշտ լուծումը, հա, չխորանամ դրա մասին, ինքը արեց դա, հետո դրանից հետո օտարացավ շրջապատի իր եղբայրների քրոջ նկատմամբ օտարացավ, նույնն էլի այդ նմանության համեմատությունը կարամ բերեմ Բասկոլնիկովի կերպարը, թե ինչպես նա ոճերը կատարելուց հետո օտարացավ իր եղբոմ իր քրոջ եւ մոր հետ։ Մի այդպես գեղեցիկ է Դաստայևսկին գրում, ասում է նա գտավ, որ նրանց սիրու համար մացած է այլևս իր հարազատների։ Այդպես էլ այս կինոյի Էդմունդի հերոսի հետ տեղի ունեցավ, նա հրաժարվեց իր եղբորից, քրոջից, քանի որ իրեն օտարացած ամբողջովին զգաց։ Շատ հետաքրքիր է այս անդրադարձը էլի այդ հատվածում, որովհետև երբ ինքը կատարեց հանցանք, ինքը այդ հասարակությունից, որտեղ ինքը իր բարոյական կերպարով պետք է հասարակության որևէ կերպ հասարակության մեջ լինի, լրացնի հասարակության մեջ, ինչ որ դեր ունենա, ինքը այդ բարոյական առումով իրեն դուրս մղված զգաց հասարակությունից, եւ հետո ինչը իրեն տարավ ինքնասպանության, շատ հետաքրքիր է այն հանգամանքը, որ թվում է ինքը խափնվեց, շատ ամեղ խափնվեց, քանի որ ինքը մանուկ էր,
իրան ասեցին, որ գիտես, հետո իրան ասեցը մի մարդ, ով իր համար ինչ որ հեղինակային դիրք ուներ եւ ուսուցիչն էր, ում կարելի էր լսել ինքը նրան ասեց, որ պետք է այդպես է միշտ թույլերը տեղ են ազատում ուժեղների համար, գերիլ ուժեղների եւ նա որոշեց, որ պետք է անի դա։ Ինքը այսինքն խալտնվեց, դա ընդունեց որպես լավ բան, դա ընդունեց պայքարելու եւ գոյատևելու միակ լուծումը տվյալ պահին, որ պետք է իր հոր իր հայրը չլինի, քանի որ իր հայրը երբ որ կար, իրանց ապրոստը շատ ծանր էր, դժվար էր, գրեթե անհնար էր, ինչպես տեսնում ենք ֆիլմում։ Լրիվ ամեղ կերպով խատնվեց, բայց դրանից հետո թե ինչ կատարվեց իր հետ, դա արդեն հետագա շարունակությունն է եւ ավելի շխորը մտածելու տեղիք է տալիս, որովհետեւ իրականում եթե մենք կարող ենք առաջացկից ասենք, բայց նրա խաֆելը լրիվ ամեղ էր, քանի որ երեխա էր։ Եվ շատ հետաքրքիր հարց է ինձ մոտ առաջանում, ինչի համար է ինքը հենց երեխա ընտրել։ Դուք այնտեղ պատմեցիք, որ իր երեխային անվիրվում ֆիլմը չի լասվում, բայց կերպարային եւ սյուժետային առումով շատ հետաքրքիր է այս հատվածը, ինչի հենց երեխա, էլի, որտեւ ես կարծում սա նույն հարցն է արծարծում, ինչը որ արծարծում է Դաստայևսկին։ Ուղղակի եթե համատական տանենք Դաստայևսկու կերպարը եւ այս կերպարը հետ, Դաստայևսկու կերպարը արդեն բավականին հասուն ուսանող էր, հա, դատողություն ուներ, վերլուծություն ուներ, ինքը արդեն իր թեզ ուներ կյանքի մարդկային երկու տեսակների, որ այս տեսակը պետք է ոչիներով գործի, նոր օրենքներ փոխ, բարեփոխումներ անի, այն տեսակը դողեցող տեսակնա, վախկո տեսակնա։ Իսկ այս երեխան լրիվ ամեղ էր, այսինքն ինքը կյանքի հետ ընկալում է իրա, ու հենց այդ պահին Գերմանիան, որտեղ գոյատևում է պետք է ինքը, այսինքն երկու կարտոշկա այստեղից այնտեղից վերցնի, ինչ որ ուտելիք հայտ-հայտի, որ կարողանան գոյատևել, այդ իրականության մեջ նրա պատկերացումները կյանքի եւ նամանավան բարոյական այդ կերպարային բաների մեջ ոչինչ գործել, չգործել կամ ինչն է ոչինչ, ինչ չի ոչինչը, շատ լղոզված, ոչ չասեմ, լղոզված, շատ անհստակ է, էլի, ու անորոշ է, ու անհասկանալի։ Ինձ թվում է ինքը հենց ֆիլմի այդ սցենարային առումով պետք է լիներ երեխա, քանի որովհետև ինձ իմ կարծիքով ռեժիսորի միտքը կենտրոնանում էր նրանով, որ այդքան ամեղ կարող է խաֆել մարդը ոչ իր գործելուց առաջ, այսինքն համոզվել, որ այդ ոչիրը, որը որ ինքը պիտի գործի, դա ոչիր չէ, դա պարտադիր պետք է ինքը անի, պարտավոր է, կյանքի կողմից թելադրված դեպք է, հենց իր գոյատևման, իր հարազատների գոյատևման, դա ուղղակի այդ քայլը պիտի անի։ Եվ գիտեք, ստեղ նաև նմանություն կա Ադամի խաֆելու մեջ, հա, Ադամն էլ այդպես ամեղ կարծես խաֆվեց, բայց հետո կորուստը մեծ եղավ երկուսի էլ, տվյալ պահում Էդմոնդի ինքնասպան եղավ, եւ մենք երբ որպես հանդիսատես նայում ենք, ասում ենք, դե չէ, հա, քո եղբայրը, քույրը քեզ է մանգալից, գնա, գնա, ասես ներքին բանով ուզում ենք, որ կերպարը գնա իր քրոջ եւ եղբոր մոտ, կարծելով որ երբ որ գնա ինքը կփրկվի, քանի որ թե միայնակ նա հասկանում ենք, որ ինքը իր ոճերի մեջ միայնակ լուծում չի կարողանալ գտնել եւ ավելի անդունդը գնալու, բայց ինչևէ հենց դա էլ տեղի ունեցավ, կարծես մարդկության պատմության մեջ ես ամենից սկրկնվելով գալիս եմ, սկզբից խափնվում ենք, գործում ենք այդ ոճիրը, լրիվ ամեղ կերպով ենք խափնվում, ընդհանրապես մեղադրելու էլ չի այդ խափվելու մեջ, թե ինչպես խափվեցինք եւ ինչ կերպ, քանի որ այդ սուտը ճշտի կերպով է ներկայացվում մեզ, բայց վերջում կարծես դեպի փրկություն գնալու տեղը մենք գնում ենք անդունդը ավելի, այդ խափացության մեջ ենք մնում եւ հուսահատորեն, որ կարծես ոչ մի փրկություն չկա, մենք հասարակությունից հեռանում ենք, քանի որ հասկանում ենք, որ մեր բարյական կերպարով հասարակությունը որևէ լրացում չեն կարող տալ եւ մենք օտարացնում ենք մեր հասարակությունից, եւ դա վերջում բերում հանգեցնում է նրան, ինչ որ տեղ ունեցավ ֆիլմում հերոսի կերպարի հետ, հա, եւ վերջի վերջո կներեք իհարկե, որ համատականները շատ են տանում այդ Դաստայևսկու պատմության հետ, ուղղակի նույն ես իմ կարծիքով նույն թեման է, որ ֆիլմում եւ վեպում ու հիմքում ընկած էլի, եթե հիշենք այդ Ռասկոլնիկովի կերպարը, ինքը վերջում միայն Սոնյայի մեջ գտավ իր փրկությունը, որտեղ Սոնյան իր նման մի հատ խաբված մարդ էր, ով նույն պատմության մեջ էր ընկած, ինքն էլ հասարակությունից օտարացած էր, որտեղ ինչ որ ոչիր էր գործել, եւ ինքը հենց գնաց Սոնյայի մոտ այնտեղ իր փրկությունը գտնելու, բայց մնացած մարդկանց, իր ընկերների, իր մոր, իր քրոջ եւ իր բարեկամների համար ինքը իրան մահացած էր համարում եւ ընդհանրապես չէր
ինքը չէր կարողանում շփվել նրա կամ նրանց աչքերի մեջ նայել, քանի որ այդ ոչերի բանը կար իր մեջ, էլի, զգացողությունը։ Ինձ համար ֆիլմում իրականում ամենահետաքրքիրը հենց այդ երկու հարցն էր, ինչու են երեխա, եթե նախ ժամանակային բանով տեսնում ենք, որ Դաստայևսկին ավելի շուտ է անդրադարձել այսպիսի թեմաների, նույն Դաստայևսկուց առաջ դեռ ավելի շատ շուտ են անդրադարձել այդ թեմաներին, ուղղակի հետաքրքիր նայր, որ այստեղ ռեժիսորը կերպարային առումով հենց երեխա է ինքը վերցնում, էլի, հա, ներողություն, ինքը հենց երեխա է վերցնում կերպարային առումով։ Ինձ թվում է, ինչի երեխա, որ ցույց տա, որ այդ խաբվելը իրականում կարող է լինել լրիվ ամեղ։ Ամեղ կերպով կարող են խաբվել, էլի, պետք չէ մենք մեղադրենք մեզ, որ խաբվեցինք, ինչ որ մեր մեջ փնտրենք պատճառը, թե ինչու խաբվեցինք։ Իրականում այս ներկապային ֆիլմում այդ ամեն ինչը շատ հրաշալի կերպով ինքը ցույց տալիս, թե ինչպես կարող է ամեղ կերպով խաբվել եւ այդ սուտը կամ սխալը ընդունվել ճշտի տեղ։ Իսկ կարևորագույն հարցը ֆիլմում իմ կարծիքով ոչ թե ինչու խաբվեց կամ ինչպես խաբվեց, այլ ինչ անել խաբվելուց հետո։ Ինձ թվում է սա կարևորագույն հարց եղել բոլոր ժամանակներում, ներկապային էլ շատ կարևորագույն հարց է եւ հարցի փնտրտուկների մասին պետք է զրուցել։ Այդ ինձ համար դա շատ կարևոր է։ Այս հարցի պատասխանը ֆիլմում չի տալիս։ Ինք ուղղակի իմ կարծիքով առաջ է քաշում այդ հարցը. Ինչ անել հետո այդ խաբվելուց հետո, ինչպես ենք տեսնում ենք լուծումը։ Հիմա մենք կարող ենք տեսնենք, ասենք պիտի գնար քրոջ եւ եղբոր մոտ, հա, լավ կլիներ դուրս գար այդ վիճակից կամ չգիտենք ինչ, բայց մենք արդյոք պատկերացնում ենք ինքը կարող է գնալ։ Մենք եթե լինենք, մենք կարող ենք հաղթարել այդ պատը մեր մեջ, որը մեր ոչիր գործելուց կառուցվել է մեր եւ հասարակության կամ մեր հարազատների միջեւ։ Մենք կարող ենք այդ պատը վերացնել եւ գնալ։ Սա այլ երկրորդ կարևորագույն հարցն է։ Ես իհարկե միանշանակ կարծիքներ չեմ արտա այդ հարցերի շուրջ, հա, բայց ես ասեցի այն ամենի, ինչ մտքով որ տեսել եմ այդ ֆիլմը, այն հարցերի մասին խոսեցի, որոնք որ իմ մոտ առաջացել են ֆիլմը դիտելուց, հա, միայն բանով սյուժետային հարցերի մասին խոսացի, չգիտեմ, կարող է ձեր քննարկման ֆորմատը այնպեսին է, որ նաև պետքա նկարահանման բաներ այդ մասերով խոսալ, բայց ինձ միայն դա էր հետաքրքիր, անկեղծ որ ասեմ, եւ այդ հարցերն էին միայն, որ հիմա որ խոսացի, դրանք էին միայն, որ ֆիլմը դիտելուց ես մտածել եմ դրանց մասին, խորհել եմ կամ փորձել եմ գտնել պատասխանը, հա։ Չէ, մեր քննարկման ժամանակ ընթակարակը ամենատարբեր կարծիքներն էլ ուզում ենք լսել, որ ամենա շատ կողմերից հասկանանք էլի ֆիլմը արժեք ունի թե չունի ու ինչ արժեք ունի։ Շնորհակալություն, որ այսքան ծավալուն ասացիր քո կարծիքը։ Հիմա կուզեի Վանուհին փոխանցել խոսքը, որովհետև մեր քննարկումից առաջ ես ու Վանուհին մինի քննարկում ունեցանք, այսպես ասած, որտեղ դու ինչքան ես հասկանում, հակառակներ չի ասում, որ ինք ֆիլմը շատ մասնավոր է մնում, այսինքն Գերմանիա զրոյական թվական անվանումը այդքան է արդարացված չի, որովհետև ինքը մասնավոր դեպքից չի վերաճում ինչ որ համընդհանուր փիլիսոփայական թեզի կամ համընդհանուր մարդկության հոգեվիճակի արտասորման։ Կխոսես ես մասին մի քիչ։ Ուրեմն նախ սկսեմ այդ ինչից հասկացա, հա, այն վերջին կադրը, որ երեխան աշխարից, այսպես ասենք, մեծերի աշխարից գնում է դեպի փոքրերի աշխարջ, այսինքն երբ որ գնում է այն երեխեքի հետ, որ խաղա գնդակ, բայց իրան լքված ազգում, որովհետև այդ երեխեքը բախնում գնում է։ Այս ես հասկացա, որ ավելի շատ այս երեխու մասին այս պատմությունը, այդ կադրը ինձ ստիպեց, որ հասկանամ այդպես, որ այս երեխու մասին է այս պատմությունը, դե իհարկե տեսնում ենք, որ ինքը անցնում է այն ճանապարհների միջով, որտեղ փլատակներ կան, այդ սովը, այդ ամեն ինչը, որ մարդիկ հերթի են կանգնած հացի համար, բայց ավելի շատ ես ընկալեցի այս պատմությունը ավելի այդ երեխայի անձնական պատմությունը,
վերջին հատվածը, որ ցավոք տեսնում ենք իջ վատ վերջաբանով ավարտվում է ֆիլմը, ինձ թվում է, որ ուրիշ վերջաբան չէր կարող լինել այս ֆիլմի համար, ու հենց սկզբից ռեժիսորը դա է նախապատրաստում. Որ դրանը նախապատրաստում, որ այդպիսի վերջաբան լինի, ու դու չես կարող գտնել մի հատ այնպես ինչ-որ լուսավոր կետ, որովհետև այս ֆիլմում չկա այդ, ուղղակի չկա այդ լուսավոր կետը, որ դու հասկանաս, որ ինչ-որ այլ ճանապարհով կարող ես գնալ այս պատմությունը. Ու հենց այս էր խնդիրը, թե ինչի հենց զրոյական ու Գերմանիա զրոյական թվականներ, ինձ թվում է, որ ավելի հետաքրքիր կլինի, ինչ որ երեխայի հետ կապված ինչ որ վերնագիր, օրինակ ես կուզեի լսել մնացած կարծիքները այս մասով, թե ինչ վերնագիր ուրիշ կընտրեիք, եթե ոչ Գերմանիա զրոյական թվականներ, ավելի մասնավորի մասին։ Այսքան դեռ։ Մերսի, գիտես, հետաքրքիրը պետք որ ասմաս լուսավոր կետ լինել չի կարող, մի կողմից իհարկե ահավորա, որովհետև այդպիսի դաժան ավարտանում, բայց ասենք հիշում եմ 20-ական տարիներին գրախոսություններ էի կարդում, որ ընդհակառակը ասում էին, որ այս աշխարհի ամենալուսավոր ֆինալն այն առումով, որ այս համընդհանուր կեղտի անբարոյականության մեջ գտնվում է մեկը, ով խղճի զգացողությունը այդքան դեռ խորը նստած է, այսինքն դա հույս է տալիս, որ դեռ հələ ինչ-որ բան կարող է լինի դրանից հետո։ Ու այդ նույն ձև ոնց որ այդ ինքնասպանությունը, ինքնազոհաբերությունը կարելի ասել, համեմատում էին համարյա թե բանի Հիսուսի խաչվելու հետ, էլի այսպիսի անալոգիաներ էին անցկացնում։ Բայց այդ էլ ինչ թվում է ընթացքում կանդրադառնանք, արդյոք դա արդարացված կարծիքա թե չէ։ Սևադա ջան, չէ, ճիշտ ասած չեմ հիշում, շատ մի 10 տարի առաջ եմ կարդացել։ Սևադա ջան, դու ինչ կասես։ Ես ճիշտ ասած, որ լսում եմ ձեզ, էլի իմ մոտ էլի մտքերը գեներացվում են, սկսում եմ վերլուծել, համամիտ եմ այդ բայի հետ, որ սկիզբը արդեն նախանշում է, թե ինչ պիտի լինի վերջում, ու նաև հենց Քրիստոսի օրինակով, որ ասացիր արտաջան, հիշեցի, որ Քրիստոսի ծնունդի ժամանակ բերում են զմուրս, չէ, որը խորհրդանշում է իր թաղումը, իր մահը, ու հենց ֆիլմի առաջին ժողովրդները հենց գերեզման փորելու պատտեսահաններն է, դարձի մի շրջան է գծում ռեժիսորը, դարձել համաձայն եմ առումով այն մտքերը, որ ուղղակի իր տեղը չի գտնում այս երեխան այս աշխարհում, այսպես շատ դինամիկ կերպով ինքը այսպես պատեպատ ամենտեղ գնում, ամենտեղ վազում է, փորձում է իր ընտանիքին օգտակար լինել, փորձում է այդ իրավիճակում ինչ-որ նյութական ուտելիք գումար հայթայթել, բայց ի վերջո խաբվում է, այդ խաբվելն էլ կա, խաբվում է, ու ինքը միակ հենարանը, որ մի գուցե ուսուցչից պետք է ճշմարտությունը լսեր, կամ որպես օրինակ ունենալ իր եղբորը, իր հոր մեջ ուժ տեսներ, բայց այդ էլ դա էլ չկար, ի վերջո ինքը այս աշխարհից չի, ինքը պիտի չմնար փաստորեն, ուղղակի հենց ողբերգականությունը այդ է, թե ինչ կերպով է դա տեղ ունենում, էլի միգուցե հենց այդ ողբերգականությունը նաև գալիս է նրանից, որ ռեժիսորը ուներ անձնական դրամա կապված որդու կորստի հետ, ֆիլմը դիտելուց մեկ էլ ինձ հարցերի առաջացավ ֆիլմի լուծումների հետ, հա, այսինքն կարծում եմ ընդհանրացման կարիք կար, իմ սուբյեկտիվ կարծիքով որոշ տեղերում ինչ-որ ընդհանրացումների կարիք կար, չգիտեմ, այսինքն միգուցե շատ պատմողական ինչ-որ դետալներ կար, միգուցե դա քո ասած նեոռեալիզմի բնորոշ երևույթ է, միգուցե լսեմ ձեզ, հասկանամ լուծումների առումով պատկերային,
դեմ երաշտությունները, այսինքն ամեն շատ, օրինակ նախորդ ֆիլմը, օրինակ բացարձակ ընթացքում երաշտություն չկար, բայց այստեղ սրելու իրավիճակը պահսրելու համար ինչ որ դա ինչ որ գնում ասենց չգիտեմ դա էլ կարծում կարելի էր բայց առհասարակ խորտ դրամատիզմով շատ բան կինո է էլի չգիտեմ ընդհանրապես Ռոսելինին երբ որ խոսում էր այս ֆիլմի մասին ինքը քիչ չափազանցնելով բարձա բայց ասում էր այս ֆիլմում ինձ միմիայն ֆինալն էր հետաքրքրում ու ինձ թվում է կհամաձայնվեն բոլորը որ վերջին 20 րոպե ֆիլմի հանճարեղ են ուղակի ու հենց դրա համար է ֆիլմը նկար ակնհայտ է որ այդ ամենախորը մտածված տեսարանները ու անցումները եւ այլն հենց դրանք են ու գուցե դրա համար է ինչ որ տպավորություն ստեղծում որ առաջին ֆիլմի առաջին հատվածում ինքը ուղակի շատ արագ ու ինչ ուսը եւ թրուցիկ ծավալով փորձում է հող նախապատրաստել որ այս ֆինալը արդարացված լինի բայց մի կողմից համաձայն լինելով այդ քննադատությանը մյուս կողմից այդ ֆինալը ինքը վերջին 15 րոպե ֆիլմի այնքան հանճարեղ են ինձ թվում որ առանց ոչ մի խոսքի առանց ոչ մի բանի ընդամ ու ոչ մի բան չկատարվելով ընդամենը երեխան փլատակների միջով անցնում է ինչ որ թռվռում է եւ այլն բայց այնքան էմոցիոնալ է դա ու այնքան ոնց որ հայ թափանցիկ է էլ այդ երեխան դառնում իր բոլոր մտորումները իր մեղքի զգացողությունը խղճի խայթ ընդհանրապես ամեն ինչը մի հերոսի մեջ զետեղում է ու դա այդ ամենը առանց խոսքի ու առանց կոնկրետ որևէ գործողության ու ինձ թվում է հենց մաքուր նեորեալիզմը ու մաքուր այն ինչը նեորեալիզմը բերել է աշխարհին ցուցադրել որ սա կարա կինո լինի հենց դա է այս արմով կհամաձայնվես իմ հետ Վահան թե այդքանը չէ հայ հաշկե կհամաձայնեմ մանավանդ որ ես էլ անընդհատ մտածում ես ընթացքում որ այդ ոնց որ ինքը կինոն էլ է սկսում փլատակների տեսարաններով որ ցիտրերը գալիս են այդ բանն է Բերլինն է ջարդված եւ տենց հալմա շեղած ու ֆինալն էլ է ոնց որ դրանով ավարտվում ինքը այդ իմաստով կապում է այդ երկու սկիզբն ու վերջը վերջում այդ տղեն ոնց որ քաղաքն է դարձում էլի տարբերություն չի լինում այդ երեխան արդեն քաղաքն է հենց ինքներանով ու այս նեոֆրալիզմը հետո բերեց բանը արդեն մոտ 10 տարի հետո հա 4-4-5 դա հավաքարի Տրյուֆոյի որ էլի տենց 12 տարեկան երեխու մասին է ֆիլմը եւ այլն որ էլի ինձ թվում է հանճարեղ ֆիլմը իսկ բանի այս ֆիլմի մասին դուք առաջ ամեն ինչ ասացիք ինչ որ ես մտածում եմ ինքը տենց բանը աստվածաշնչյան մակարդակի պատմությունն է դառնում էլի գնալով այդ հայրասպանությունը հետո բանը մեղքի զգացողությունը եւ դրա պատիժը որ ինքը ստանում է վերջում այսինքն նոր բան փոփոխեցեվ բաներից ինքը սարկումա տենց բիբլեյսկի մասշտաբի պատմություն էլի համաժա չունենանով ոչ մի ռեսուրս ու դա շատ ֆանտաստիկ բան այդ սկզբի պատմողական տեքստը որ այնտեղ բանը անում ասենք ես ինչ մարդը սենց ես ինչ այս այն ինչ հայց ոնց որ կինոյթացում սա հերոսն է պատմում էլ չէ ինչ որ բաներ հայ տանընդհատ խոսում է ես չունենք այն չունենք այն աղջիկն ասում դե ոչ չեմ անի այն չեմ անի ու տենց ներկայացնում է իրավիճակը ոնց որ դու իրավիճակը տեքստի միջոցով ես պատկերացնում բայց այդ ամեն ինչը գալիս է ու հանգում է այդ ֆինալի լրության ու այդ քաղաքի բանին էլի որ այդ ավերժվածություններին չգիտեմ միաշկետ ինքը 3 տարի հետո պատերազմից նկարահանված ֆիլմը ու այդ բանի իմաստով առաջին ֆիլմը որ նայեցինք մենք հրաշամանուկներս ինքը լրիվ ուրիշ ֆորմատի մեջ էր չէ՞ ավելի հումորային ավելի բան արդեն վերաիմաստավորում էին 13 տարի հետո էր նկարվել պատերազմի ավարտից իսկ այս դեպքում այդ ցավը այդ բանը կարելի ոնց որ այս առաջին ստադիան է վերաիմաստավորում որ պետք է ընդունես որ սենց է վիճակը ամեն ինչ սենց վատ է ու հետո փորձես առաջ շարժվել նաև երևի Շնորհակալություն։ Պանո Զաքեն, դուք ինչ կասեք ֆիլմի մասին ու քանի որ վերջինն եք դուք խոսում, ինչ կասեք նաև մեր քննարկումների մասին, համաձայն եք այս մտքերի հետ։ Նախ ասեմ, որ բոլոր մոտեցումները շատ հետաքրքիր էին եւ շատ կարեւոր։
հիմա իմ կարծիքը ֆիլմի մասին ուզեմ հայտնել։ Առաջի տպավորությունը ֆիլմի անհույս դաժան մտնոլորտն է։ Մենք շատ ֆիլմեր նայեցինք այս նույն թեմայով, գերմանական, գերմանացի հեղինակների, և աչքի է ընկնում հենց այդ շատ նուրբ տարբերություն Ռոսելինիի ֆիլմի և մնացած գերմանացի ռեժիսորների բոլոր ֆիլմերում նախքան ինչ-որ դրական կերպարներ, չեմ հիշում ոչ մի ֆիլմ, որ այդ դրական կերպարը չլինի։ Բացահայտ դրական կերպարներ չեն, ապա ոչ բացասական կերպարներ, հա, նորմալ մարդ, որը այս ցավի մեջ, այս տրագեդիայի մեջ փորձում է գոյատևել։ Այստեղ չկար ոչ մի դրական կերպար, բոլորը բացասական էին։ Ֆիլմի հեղինակը, հերոսը, տղան, նախ ֆիլմի վերնագիրը, Գերմանիա զրոյական տարի, հա, զրոյական տարի, այս մնացած գերմանական ֆիլմերը, որ նույն տարիներին նվիրված էին, բոլորը կարելի է կոչվել Գերմանիա զրոյական, բայց սա այն զրոն է, որից սկսվում է նոր կյանք, սկսվում է նոր իրականություն։ Այստեղ զրոյն, զրոյից գնում է հաշիվը դեպի մինուս, նոր կյանքի անգամ ծիլերը չկան։ Սա ֆիլմը, ֆիլմին տալիս է ավելի այսպես դաժան ընդհանուր պատկեր։ Այն ինչ որ կասեմ գնահատականի հետ ֆիլմի կապ չունի, ֆիլմը իհարկե բարձր որակի ֆիլմ է, սակայն մի հանգամանք կա, որ ինձ համար ֆիլմը թուլացնում է։ Դա ֆիլմի ընդհանուր ոչն է, այդ նեոռեալիզմ կոչեցյալ ռեալիստական, այսինքն կյանքը այնպես ինչպես կա, առանց ծաղկացնելու, առանց ինչ-որ բաներ հորինելու, և դրան է ուղղված նաև ֆիլմի հիմնական նկարահանումները, բնականված, բնական հերթեր և այլն, և այլն, մարդկանց ծանր վիճակը, և կենտրոնական հերոսի այդ երեխայի պատմության երկրորդ կեսի, ֆիլմից երկրորդ կեսից սկսվող պատմության, ինչպես Վահանը ասեց, բիբլիական, ես կասեի մի քիչ արխետիպական, ֆրեյդական, միֆական սյուժեն։ Այս երկու բաները իրար լավ չեն գտնում ֆիլմում, իրար հակասում են։ Իհարկե, այդ մտնոլորդում, որը ստեղծել, որը մեզ մատուցում է Ռոսելինին, մանավանդ երեխան այդ տարիքում կարող էր այսպես ինչ-որ խապանքի գնալ, բայց դրա համար նա պիտի լիներ հատուկ խառնվածքի երեխա, ոչ այն պրագմատիկ, այն շուստրի, հա, այնտեղ մտնող, դուրս եկող, էս անող, այն անող, ինքը ամեն ինչ սենց մեր լեզվով ասած ջոկող երեխա էր, ինքը այն երեխան չէր, որ սենց ինչ-որ մոմենտի տակ, ինչ-որ ինչ-որ
իմիջալոց է դեն երեխեն էր, որ պտի իրա այդ ուսուշու գոմիկ լինելն էլ բանաներ, գրխի ինքներ, այդպես նվիրված չպիտի լիներ։ Այսինքն այդ ես տեսնեմ, որ հոգեբանորեն Ռոսելինին միջև վերջ հերոսին չի կարողացել կերտել։ Բայց ենթադրենք կյանքում ամեն ինչ պատահում է եւ երեխան մոմենտի տակ կարող էր այս իր հոր հանդեպ առարկը կատարել։ Այդ ինչ եղավ, ինչ հեղաշրջում եղավ իր մեջ, որ ինքը այսպես շատ կլասիկ էլի միֆական ձևով գնաց ու ինքնասպան եղավ։ Համաձայն եմ Արտուրի հետ, այդ ֆինալը շատ ազդեցիկ, լավ կառուցված էր, բայց դա ուրիշ ֆիլմ էր, ուրիշ տեղից էր, ուրիշ ֆիլմի ֆինալ էր։ Հասկանում ես, այս երեխայի ֆինալը ուրիշ պիտի լիներ։ Այս հակասությունը ընդհանուր ոճի և սյուժեի, ֆիլմի երկրորդ մասի, սյուժեի կառուցման բանով ինձ թվում է ֆիլմը բավականին թուլացնում այն առումով, որ դառնում է շինցու որոշ չափով։ Եվ Քրիստոսի հետ համեմատելը շատ կոպից սխալը, որտև Քրիստոսի ինքնասպանությունը, ասենք, խաչելությունը, դա խորը գիտակցված ակտա։ Իսկ ստեղ ինչ գիտակցված բանի մասին կարող ալիներ խոսկը։ Ուրիշի թելադրանքով ըստ ֆիլմի սյուժետի մարդասպանություն ապտեղի ունենում, հետո ինչ-որ ուսուշչու խոսքից հետո մարդը երեխան իրա տեղը չի գտնում աշխարհում ու գնում ինքնասպանությունը։ Այդ ճանապարհը, որ շատ հետաքրքիր փողոցով ինքը անցնում է, այդ ճանապարհը պիտի փրկություն դառնար։ Շատ կների ինձ Ռոսելինին, որ իմ ֆինալն եմ բանանում, բայց այդ ճանապարհին ինքը փրկություն պիտի գտներ այն մեր առաջի անունը մոռացա խոս բանի Սևադայի ինգերը անունը ինչ էր? Հովանեսի համեմատությունը, այդ ճանապարհին ինքը պիտի իր Սոնիչկային գտներ։ Չգիտեմ, այս հակասությունը ինձ թույլ չի տալի ֆիլմը 100%-ով ընդունել։ Ընդհանուր ես իրականում համաձայն եմ պարոն Սարգսյանի պատմությունը, շատ ասում եմ, իրանք պատմելով խոսում էին, ներկայացնում էին ամեն ինչ, այդ շատ մակերեսն էր էլի առած նեոռեալիստ բանը, անձնային պատմություն նույն բանը ասացի պարոն Սարգսյանը, չի թե ստուդարը տրիֆոյի, որ էլի երեխայի մասին է 12 տարեկան, որ նորից դժվար կյանք ունի, ու ֆինալը ոնց է վերջանում այդ ֆիլմի վրա հասնում, Տրիֆոն այդ հանճարեղ է լուծել այդ պատմությունը, այդ երեխը մենք տեսնում ենք էլի, այդ երեխան ուշտուց որտեղ է հասնում, լրիվ սյուժետնի գիծը տանում է, այս դեպքում ուղղակի բան է, ինքը ավելի շատ ինստա մետաֆորիկ է Ռոսելինի դեպքում, այդ երեխու պատմությունը ընդհանրապես կարևոր չի, ինքը որտեղից է, ուր է եկել, ինչ է անում, դրա համար է գուցե այդ հակասությունը տալիս, որովհետև Արտուրն էլ ասեց այդ ցիտատան, որ ինքը կինոն նկարել է վերջին այդ 10 րոպեվա համար, ինչը ինձ ակնհայտ է, այդ բանը ուներ, հա, համաձայն եմ, երևի դա ֆիլմը թուլացնում է ավելի շատ, բայց այդ իտալական նեոռեալիզմի մեջ այդ բանը կարող ենք շատ էին սիրում, ինչ որ բան
տենց օգտագործել բանի համար, ուղղակի տենց անել անելու համար կոպիտ ասած էլի։ Դե դա շատ վատ է, եթե չգիտեմ, եթե սկսնակ ռեժիսորը լներ, կասեի այդպես չի կարելի ֆինալի համար ֆիլմ անել։ Ֆիլմը պիտի ամբողջություն լինի։ Ընդհանրապես ստեղծագործությունը ամբողջություն պիտի լինի։ Հատվածի համար ֆիլմ անել դա արդեն մի պրոֆանացիա է։ Սխալ մոտեցումը։ Արա այդ ֆինալը արա մենակ 15 րոպեանոց ֆիլմ արա։ Դե հենց մեծ է սկզբի մասը ուժեղացնում է ֆինալի բանը։ Ինքը ֆինալի համար է նախատեսված, բայց եթե սկզբի մասը չլիներ, ֆինալը գուցե ազդեցիկ չլիներ այդքան, չգիտեմ, դժվար է այդ բան անել, այդ հուսահատության բանը մտնելով ուզում ցույց տալ, որ բերեր դրան, բայց այդ որ ինքը սկիզբը շատ ավելի թույլ է ֆիլմի հետ համաձայն եմ, ու լավ է Պուշկինը հայտարարել։ Արտուր, դու ինչ կասես։ Ինձ կնարեք, իմ ինտերնետը մի քիչ էլի գնում գալիս է, բայց ընդհանուր համաձայն եմ, որ ֆիլմի առաջին հատվածը ավելի թրուցիկ է, ու այդ որ ասում 48 մինը որ քննադատում էին, որ իբր էսկիզային է, այդ առումով իհարկե համաձայն եմ, բայց համաձայն չեմ պարոն Զաքարյանի հետ այն առումով, որ ինքը շուստր երեխա էր, ինքը ջոգող երեխա էր, որտեղ ինձ թվում է հակառակը սա ֆիլմի ընթացքում էր ասում, որ ինքը իր կամքից ու իր բնույթին հակառակ է այս աշխարհի մեջ ներգրաված, իրան շատ հեշտ խաբում են փողոցում, ինքը ստիպված ինչ-որ բաներ է անում, բայց ամեն իր հայացքից, իր շարժվելու ձևից, ամեն ինչի ծերում է, որ ինքը այդ երեխան չի, այլ որ ինքը ստիպված է այդ աշխարհի մեջ գոյատևել, նույն այդ կշերքը ոնց են ձեռից առնում, նույն այդ մյուս երեխեքը ոնց են իրան չլում բանանում, այդ երևում է, որ այ շուստրիները այն երեխեքն են, որոնք իրան վերջում մերժում են, բայց ոչ ինքը, ու այդ իմաստով դրա համար ֆինալը իմ համար այդքան ուժեղ, որովհետև այս պերսոնաժը իմ համար ինքը հակասություն չկա էլի դրա մեջ, որ ինքը այդ ճանապարհն է ընտրում ու տստվայտվում է ու պահի տակ ինքնասման է լինում, որովհետև ամբողջ ֆիլմի ընթացքում ես միևնույն պերսոնաժն եմ տեսել, ու այդ առումով բավականին դրամաբանական էր իրագործողությունը։ Ուրիշ հարց, որ այո, համաձայն եմ, որ այդ առաջին հատվածը, նախապատրաստական հատվածը իրոք իմ համար էլ է խնդիր, որ մինչև վերջ չի բացահայտված։ Ես հիշում եմ, պարոն Զաքարյանի հետ մի անգամ խոսում էինք Տավյանի եղբայրների ոնց էր ֆիլմի անունը, ինչ ագարակը, Արտույտների ագարակը, մերսի, Արտույտների ագարակը ֆիլմի մասին, ու այնտեղ մի հատված կա, որտեղ մայրը ստիպված է լինում երեխային սպանել, որովհետև թուրքը ստիպում է, ու պարոն Զաքարյանը ասում էր, որ այդ շատ վատ տեսարն է, որտեղ հանդիսատեսը պետք է ոնց որ քո հետ այդ հերոսի հետ այդ ամեն ինչը վերապրի ու գա այն եզրակացության, որ իրոք ոչ մի այլ ընտրանք չկա, որտեղ դահավոր գործողությունը, որ մայրը ստիպված է սեփական երեխային սպանել, հերոսի հետ պետք է գա այն գիտակցության, որ ուրիշ այլ ընտրանք չկա դրան անելուն, ու այդ ֆիլմում դա տեղի չի ունենում, ինձ թվում է այս ֆիլմում տեղի չի ունենում այն պահը, երբ որ ինքը որոշում է հոլը սպանել, այդ պահն էր ես, որ վերանայում է, հետ իմ համար զարմացած, որտեվ ես շատ վաղուց էի ֆիլմը տեսել, մենակ այդ ֆինալն էի հիշում, որը շատ տպավորիչ էր, բայց ընթացքը չէի հիշում, այդ պահն էր իմ համար զարմանալի, որ ինչի որոշեցիր հորը սպանել, բայց քանի որ ֆիլմը այդ հոր սպանելուց հետո այդքան պարեսպունի մաստով Վարկյանի տակ այդքան ավելի շատ ավելի մակարդակը բարձանում է մի հազար անգամ, այդ երկրորդ իրա որոշումը ինքնասպան լինելու իմ համար ավելի քան արդարացված է։ Չգիտեմ, կարճ ասած իրոք շատ հակասական ֆիլմ է, ու ես չէի ասի, որ սա Ռոսելինի լավագույն ֆիլմերից է, ինքը շատ ավելի լավ ֆիլմեր ունի, որոնք ավելի, որոնց ոճը ավելի հետևողական է, այսպես ասած, ինչ կասեք, պարոն Զաքարյան։
Ուղղակի ուզեմ հիշեցնել այն դրվագը, որտեղ երեխան պատրաստվում է հորը թունավորի, լսում եք ինձ, խաղալով, կիսա, ընենց ոնց որ կարծես թե սուրճ է պատրաստում հոր համար, իմիջայլոց, ոչ մի ինչ որ մտքի բանի նշույլ չկա, շատ հանգիստ ես բանը առօրյա ձևով ես սպանության գործողությունը կատարում է, բայց մեկ էլ դրանից հետո այդ հեղաշրջումը, ինչ եմ ասում, միֆում դա ուտվում է, որտև միֆում բացատրություններ պետք չեն, հոգեբանական, չգիտեմ են, ես արխիտիպներ են, հա, Էդիպ արքայի նման արխիտիպա, որ սենց է, բացատրություն չկա, սա նեորեալիստական ֆիլմ է, կներեք, ես գոնե ինչ-որ սյուժետային բացատրություն պիտի ունենամ, ինձ համար անհասկանալի է այս երեխու ինքնասպանությունը, եթե ինչ որ կերպ կարամ այդ իրամանկական մանկամտության հետ կապել սպանությունը, ապա բանը ինքնասպանությունը չեմ կարամ։ Ճանապարհ դա երեխեքի ֆուտբոլ խաղալը, իր խառնվելը, ոչ մի բան չանում մեզ, նախապատրաստված չէ ինքնասպանությունը։ Ճիշտ ասած, ես ինքնասպանության մասին, որ դից գլխի ընկա, արդեն որ բարձրացավ այդ շենքի այդ վերին հայրը, որ մտածի կա, այսինքն միջև այդ մտքովս չէր անցել, էլի, թե ոնց կլինի, ինչ կանի ինքը։ Անուհի, դու ինչ կասաս ես իմաստով։ Նախ երեխան իրոք միամիտ էր իմ համար, սկսեմ դրանից, որովհետև ինքը ուղղակի ոնց որ այս աշխարհում հայտնվել էր ու տարբեր բաներ էին կատարվում իր շուրջը, այս միամիտ դեմքով ես էլ գնամանեմ, կարող է լավ է, կարող է չգիտեմ էլի, որ մի բան անի օգնի ընտանիքին, այդ միամտությունը կար իմ համար, ու հաջորդը, որ չէիք պատկերացնում, որ այս չէիք մտածում, որ կարող է ինքնասպան լինի, չգիտեմ, ինձ թվում էր այդ վերջաբանը նախատեսված էր, ես որ հեսա վերջանալու է, հեսա անելու, չի, այդպես է վերջանալու, ինչ-որ մի հատ վատ ավարտ է լինելու, որովհետև էլի մտածում եմ ու չէի կարող գտնել մի հատ լավ ավարտ այս ֆիլմի համար, որովհետև չգիտեմ, շատ խոր է ընկալեցի այս երեխուն, որովհետև այդ ամեն ինչը, ինչ որ ինքը ինչ որ եղավ իր հետ, ինչ որ կատարվեց, կամ հենց միամտությունը նրա մեջ էր, որ ասենք հավատաց, չէ, իր ուսուցչին, որ ինքը տենց անի, ուրեմն ամեն ինչ լավ կլինի, ու գնաց արեց, որովհետև միամիտ երեխա էր, զուտ երեխա էր, որ չհասկացավ էս կյանքը, որովհետև նաև այս ամեն ինչը խոր արմատներ ուներ, որ այդ միջավայրում էր ինքը ծնվել, այդ միջավայրում էր մեծացել ու այդ ամեն ինչը իրան տենց այդ երեխուն ներսից քանդեց, հա, այդ ներարի հետ խաղաց, չգիտեմ էլի, այդ մեկ էլ էս փլատակների ու այդ երեխաբանի մասը, ես հենց ալեգորիկ եմ շատ ընկալում, որ ցույց է տալիս փլատակներ, անցնում է փլատակների միջով ու դու զգում ես այդ երեխան ինչքան էս փլված, էս աշխարից այդքան նեղացած ու այդ ամեն ինչ, այդ ամեն ինչը խառնվել է այս երեխու մեջ, ոնց որ այդ փլատակներն էին, տենց նման են փլատակներ, հա, ոնց որ ես փլատակներն էին, այդպես քարերը մի կողմ, չգիտեմ էլի, ես ամ ներաշխարը խառնված էր, այսքանը։
Նախ Վանուի ջան, ես որ ասում եմ շուստր երեխա էր, պրագմատիկ էր, դա չի նշանակում, որ միամիտ չէր, որտեղ երեխա էր, պարզ է, երեխա էր, պիտի միամիտ լինի, որ խափնվում էր եւ այլն, դա չի հերքում, որ նա շուստրի չէր, որտեղ նա բավականին անվախ էր մտնում այդ սախ ավանտյուրաների մեջ, չէր մտածում, նորանում, չէր վախենում, հասկանում ես? Հանդգնություն կար մեջ էլի որոշակի։ Կար մոտենար, կարար խափեցինք շերքը առան, բայց կրիվ արեց, գորած, բան արեց, չէ, ասես չէ, բան ես չէր, որ ձրից առան, սա… Բայց եթե անգամ այնպես է, ինչպես Վանուին ներկայացնում, էլի հասկանալի չի այդ տիպի երեխան, ինչի մեկ կար ու այդ ինքնասպանությանը հասներ։ Իսկ ինչ ավարտ կարող էր լինել, եթե ոչ այս մեկը, ոնց որ ռեժիսորն է տեսել։ Թեկուզ ոնց որ Վահանի ասաց Տրուֆոյի ձևով, ինչ որ սենց զրոյա, հասկանում ես, անունն էլ Գերմանիա զրոյական թիվ, գնար ինչ որ ճանապարհ, գնար ինչ որ, չգիտեմ, այս աշխարհի ես մի հատ մասն էր կազմում ու ինքը տեղել իրան խափված զգաց, չգիտեմ, ուղղակի կարող է եւ նրանից է, որ հենց ֆիլմն է քեզ ստիպում, որ հենց մտածես, որ ուրիշ վերջաբան հնարավոր չէ, որովհետեւ այդ մութ, այդ ամեն ինչ էլի, այդ փլատակները, այդ ամեն ինչը, այդ մարդկանց մտածելակերպը, մարդկանց մտքերը, մտածում, որ զրոյական կետը, այո, ինքը ենթադրում է սկիզբ, բայց միգուցե հեղինակ ուզում է այդ իրավիճազմյան ամփոփի այդքանով էլի, ինչ որ մի հատ երեխայի մահվան ակտը, հա, հաստը դարձնի որպես ամփոփում այդ հետպատերազմյան այդ ամեն ինչի վերջ, ոնց որ ինքը այդ շրջանը, որից խոսեցինք, հա, այդ գերեզման փորելու հատված եւ երեխայի մահ, ձևային պատկերային առումով էլ այդ շրջանն է, որը ունի նաև զրո թիվը, իհարկե կարող պրիմիտիվ է մի քիչ, բայց կարծում եմ ուզեցել ամփոփի բան անի էլի, ինչ որ վերջնական լուծում կարող, վերջը արդեն երևաց, սրանից հետո նոր զրոն է միգուցե։ Հիստական ոճը ֆիլմի եւ այս միֆական սյուժեն իրար չեն բռնում։ Դե ինչ, ինձ թվում է այս պահին արդեն կարող ենք ամփոփել մեր քննարկումը, այսօրվա շատ ստիս հետաքրքիր մտքերի փոխանակում էր, շատ բազմակողմանի, ինձ թվում է ամեն ինչ ինչ կարելի էր ասել ֆիլմի մասին, այս պահին ամեն դեպքում ասացինք։ Նորից ողջունում եմ Հովանեսին մեր կինոակումբում, հուսով եմ ապագայում էլ կմիանա, և բոլորիդ մաղթում եմ լավ նոր տարի, քանի որ ես հաղորդումը մենք հիմա ծայնագրում ենք ամսի 30-ին։ Մյուս անգամ կդիտենք, ավելի ճիշտ կքննարկենք գերմանական կինոյի վարպետներից մեկի, հայրերից մեկի, Գեորգ Վիլհելմ Պապստի «Արևմտյան ճակատ» 1918 ֆիլմը, որը միակ ֆիլմն էր մեր ամբողջ ծրագրում, որը անդրադառնում է ոչ թե երկրորդ համաշխարհային ու նրա հետևանքներին, այլ առաջին համաշխարհային ու տեղի ունենում առաջին համաշխարհային պատերազմի արևմտյան ճակատի խրամատներ։